Կատարեցինք խաչի օրնության կարգ։
Օրնելով այս խաչը, մենք օրնեցինք նաև ձեր զորամասը եւ այնտեղ ծառայող յուրաքանչյուր զինվորականին։ Օրնելով խաչը, աղոթներում խնդրեցինք, որպեսզի այս խաչը այսուհետև լինի ձեզ բոլորիդ պահապան։ Պատահական ոչինչ չի լինում։ Այստեղ բարձանալուց առաջ պարոն հրամանատարի աշխատասենյակում աստվածաշնչից մի հատված ցույց տվեց, որ ինքը պատերազմի ժամանակ է կարդացել եւ որտեղ ասվում է, որ նրանք գալիս են մեզ վրա, մեզ բնաջնջելու եւ կոտորելու համար, իսկ մենք պայքարում ենք, կռվում ենք մեր ազատության եւ մեր կյանքերի համար։ Այո, այդպես է, մեր կյանքը այդպես է։ Հակառակորդը մեզ վրա է գալիս մեզ բնաջնջելու, իսկ մենք պայքարում ենք մեր կյանքերի համար, մեր ապրելու իրավունքի համար։ Եվ ամենա լավ ճանապարհը, որը մեզ կարող է ցույց տալ ապրելու համար պայքարելու, դա խաչի ճանապարհն է, դա մեր քրիստոնեությունն է, որովհետև քրիստոնեությունը մեզ սովորեցնում է այրյան գնով պահպանել մեր սրբությունները, մեր կյանքը իսկ չխնայել մեր սրբությունները պահպանելու համար։ Իսկ մեր սրբությունները սկսում է առաջնագծից, դա մեր հողն է, մեր գյուղն է, մեր տունն է, մեր ծնողն է, մեր քույր ու եղբայրն են, մեր ընկերներն ու հարազատներն են։ Մենք պայքարում ենք, դուք առավել եւս պայքարում եք ձեր սրբությունների պահպանման ու խաղաղ ապրելու իրավունքի համար։ Իսկ քրիստոնեությունը, Աստվածաշունչը մեզ բոլորի սրահան